Գրանցվիր Toto Gaming GTM կայքում և ստացիր 2000 դրամ և 50 free spin։ Մանրամասների համար Toto Gaming GTM։ Պարոն Չան, այս օրերին նախագահի 4-րդ տեխնատու Արմեն Սարգսյանը հանդիպումներ է ունենում քաղաքական դաշտում, Սփյուռքում, եղավ նաև Լեռնային Ղարաբաղում, ու նշվում է, որ ինքը կարող է մեծ դրական դերակատարություն ունենալ նաև Ղարաբաղյան հիմնարձի կարգավորման շուրջ և հետաքրքիր է սահմանափակ լիազորություններ ունենալով հանդերձ և մանավանդ որ նաև անմիջական մասնակիցը չի լինելու բանակցությունների։ Ձեր կարծիքով ինչ նոր բան կարող է տալ Ղարաբաղյան հակամարտությանը Արմեն Սարգսյանը։ Դե եկեք սկզբից խոսենք Ղարաբաղյան այդ թնջուկի շուրջ այսպես ծավալվող վիճակին, չնայած մենք համառորեն օգտագործում ենք մեր պարտադրված եզրույթը Ղարաբաղյան, ուրեմն 3 թե 3 չառաջորը հերթական ուրեմն հաղորդագրություններ տարածել Ադրբեջանից փախստականների համագումարը եւ նա արդեն ուղիղ մեղադրանք է ներկայացրել այդ բոլոր միջազգային կառույցներին, նախ եւ առաջ այդ երանախագահներ եւ այլն, որոնք վարում են այդ գործը, եւ նաեւ Հայաստանի եւ Արցախի իշխանությունների, ինչ կարծում եմ կարող էր ամբողջ քաղաքական ընտրանու ներկայացնել, որ նրանք ուրեմն իրենց հանդեպ իրականացված եւ շարունակվող ցեղասպանությունը կատարում է իրենց հովանու ներքո, այսինքն նրանք հիմնական առնվազն կազմակերպիչներն են, ներողություն, առնվազն օգտվողները այդ ստեղծված բանից, իսկ առավելագույնը կազմակերպիչները։ Ուրեմն սրա մասին ոչ մի խոսք չկա, մենք շարունակում ենք ասել, որ դա կոնֆլիկտը Ղարաբաղյանն է, չնայած հաղորդագրության մեջ իրենք հիշեցրել են։ Իրենք ասում են 88 թվականին, դեռ 87 նրանք սկսում են ավելի վաղ իրադարձություններից, բայց 88-ին մենք բոլորս արդեն գիտենք Սումգայիթը, շատ ավելի վատ գիտենք Գանձակը, Շեքին, Նախճևանը եւ այլ եւ այլը, որ բոլոր ուրեմն հայկական բնակավայրերի վրա հարցակում է եղել, որտեղ բռնաբարել են կանանց, սպանել են երեխաներին եւ այլ եւ այլ, այս ամբողջը եղել է, այս ամենը չկա ընդհանրապես, որտեղ մեր բոլոր ընտրանուն, որոնք այսօր ոչինչ հոգեվիճակում են գտնվում, այսինքն ուտելուց բացի ոչինչ, և ուտելու համար նրանք պետք է այդ հավատարմության բանը ասեն, նրանք պետք է մեր ժողովրդի հանդեպ կատարվող ցեղասպանությունից բան չխոսեն, ասեն Ղարաբաղյան կոնֆլիկտ, 92 թվականին Ղարաբաղը ասեց, անկախություն նրանք հարցակվեցին, ոչ 88-ից 92-ը ի՞նչ է եղել և դրանից հետո ի՞նչ է կատարվում, ոչինչ այս բանից, և այս տեսակետից ասենք ուրեմն նոր մարդի մուտք, այսպես, այնպես, այնպես, եթե փիլիսոփայության փոփոխության վերաբերյալ բան չկա, եթե այստեղ էլ է կեղծիկ տարածվելու, իսկ այդ կեղծիկը մի նպատակ ունի, որ անընդհատ այս տարածաշրջանում արյունահեղությունը ուրեմն շարունակվի, սա մի մասն է, որովհետև դա կարևորագույն այսպես գործիք է այդ կոնֆլիկտային իրավիճակը ուրիշ հարցեր լուծելու համար, ես դրան էլ կանդրադառնամ, ուրեմն եւ երկրորդը, ուրեմն հայության վերաբերյալ մի քանի անգամ խոսել ենք, ինչ դեղատոմսեր ունեն կա այսօր աշխարում, կյանքի է կոչված 3 դեղատոմս, ուրեմն կամ մի շրջանակ, որ նոր աշխար է կառուցում, նա ուզում է հայությունը իր համադրման հնարավորություններով, տասնյակ երկրներում ուրեմն գոյություն ունեցող էֆեկտիվ համակարգերով, հավատարիմ քաղաքացի լինելով այդ երկրներին, որը ավելի մեծ հնարավորություն է ստեղծում, որ հայությունը օգնի մարդկանց պայմանավորվել իրար մեջ և հաղթահարել այս խորքային ճգնաժանը, որը ամենախորքային ճգնաժանը, որ երբևիցե մարդկության պատմության մեջ եղել է։ Սա մի տարբերակն է, այդ ուժերը, ովքեր ուզում են կառուցեն նոր ապագան, ուրեմն նրանք շահագրգռված են, որ հայությունը լինի, որ նա լինի շատ արդյունավետ և գործեն։ Ճիշտ է, այսօր այնքան են մարդիկ տարված ամեն մեկը իր պրոբլեմներով, որ ասեմ, որ էապես որևէ մեկը նպաստում է դրան, այսպես չկա, բայց այսպես բարի աչքերով են նայում, որ ահա, այս էլ կա, այս էլ կա, այս կա, համագործակցության պատրաստ են և այլը, բայց խնդիրը մենք պետք է լուծենք։ Երկրորդ շրջանակը ուրեմն համարում է, որ հայությունը պետք է ոչ մի սեփական կամք բան չունենա, էֆեկտիվ համակարգ է, բայց օգտագործվի ուրիշների կողմից։ Այդպիսին են համաշխարհային կառավարման համակարգի են խորամանկ ուժերը, որոնք ուզում են պահպանեն իրենց ապագայի մեջ էլ, և հայությանը փորձում են դարձնել այդպիսի գործիք։ Եվ երրորդը կա, որ ուզում է հայությանը ոչնչացնել, որտեղ համարում են նրան խանգարող, դա այն ուժերն են, որ ուզում են մարդկությանը պահեն այդ վաշխարուական, այդ ոչիլական վիճակում, անընդհատ լափի եւ այլ եւ այլը, եւ նրանց հայությունը խանգարում է, որովհետեւ հայությունը պրոգրեսիվ գնահատականներ, նպատակներ եւ այլը վերցնում է եւ գործում։ Հիմա այս երկու վերջինը, նա ով ուզում է հայությանը օգտագործի ու նա ով ուզում է ոչնչացնի, իրար չեն հակասում,
Կարող է այնպեսի ուժն լինի, որ համուզենա, ոչնչանա Հայաստանը, որպես օրան, որ հայությունը այլևս չբուծվի։ Հայերը ծրվեն աշխարհում մեկ եւ դառնան գործիկ, որպես այսպես պետ ծառայողներ համաշխարհային համակարգի իրենց գործերը լուծելու համար։ Եվ հիմա այս բանը իրականացվում է։ Մենք այս քաղաքական վիճակից դուրս չենք եկել։ Ուրեմն մեկը օգտագործելը, երկրորդը ոչնչացնելը։ Այն երրորդը շատ ավելի թույլ է, որտեղ հիմնականում մենք պետք է այդ գործը անենք։ Իսկ Արցախի վերաբերյալ, որտեղ խոստացա ասել, որտեղ մի քանի անգամ ասել եմ, պետք է հստակ հասկանանք, ինչ վիճակում է այսօր այդ հարցը դրված, ինչ խնդիր է դա։ Ուրեմն տարածաշրջանը մեծ մերձավոր արևելքի այսօր համաշխարհային բախումների կիզակետն է։ Այստեղ են բոլոր այդ քաոսային երևույթները ստեղծում, այստեղ է հիմնական այդ ապուրը, ուրեմն մարդկության հանդեպ ամենանենգ գործողությունների խմորվում, նաև մեծ դիմադրության, մեծ հերոսությունների տարածաշրջան է, ով ոնց իրեն վերցնում է տեղը, եւ պայքարը գնալով թեժանում է, ավելի ու ավելի բարդ է դառնում, եւ այստեղ մի այսպես պահի մի դաշինք է ստեղծվել Թուրքիա, Իրան, Ռուսաստան, որ այդ պահի դաշինքը փորձում է իրավիճակը պահել։ Եվս մի գլոբալ դաշինք այստեղ ձևավորվում է հիմա, այստեղով, բայց համաշխարհային դաշինք է, այդ դաշինքը հետևյալն է։ Տրամպի Միացյալ Նահանգները, ուրեմն զինվորականների Ռուսաստանը, ուրեմն Չինաստանը, որը ամբողջական է գործում, եւ Մոդիի Հնդկաստանը։ Այս 4 բաները գնում է այդպիսի բանի ձևավորում, որոնք փորձելու են անցնցում ապահովեն դեպի ուրվագծվող աշխարհ, ուրվագծվող, բայց որը հլա մենք պատկերացումը բանը չունենք։ Ուրեմն այս համակարգերը շատ կարևոր են, բայց այս մեկը վերջինը, որ ասացի, ամենամեծ հերանեկարային է դա, բայց նա նոր ուրվագծում է, նա դեռ կայացած չի, չկա։ Իսկ այն առաջինը, որ ասացի, նա էլ կա, բայց շատ թույլ է, բայց բոլոր դեպքերում ստաբիլություն է ապահովում։ Այդ դաշինքը պայթացնելու ամենաէֆեկտիվ գործիքը Ղարաբաղյան կոնֆլիկտն է։ Եվ այս իրավիճակում, այս բանում, եղան էական իրադարձություններ, որը այսպես արհամարական, ինչ-որ անհետ-հետ գնահատականներ եմ լսում, որ Ալիևը հայտարարություն արեց։ Մեկը դա քայլն էր, ընտրությունների օրը տեղափոխեց, դա նշանակում է, ինչ-որ ապրիլից սկսած նրա ձեռքերը պետք է ազատ լինեն։ Եվ երկրորդը, նա հայտարարեց, որ Երևանը պետք է վերցնի, եւ այլ եւ այլը։ Եվ այս իրադարձությունների թարգմանության բացակայությունը, դրանից ոչ ոք չի խոսում, այդ թվում նաև ձեր ասած Արմեն Սարգսյանը, այսինքն ինչ որ խոսում են, ինչ որ անհետեցություններ են, ինչ որ ծիծաղելու գնահատականներ եւ այլ եւ այլը, եթե անգամ ծաղրած չկա, օրինակ ես տեսա Վարշակարությունյանը, ասենք թե ելույթներում ավելի լուրջ գնահատական ու մի շարք այդ այսպես գործիչներ հանդես են գալիս, բայց բոլոր դեպքերում ֆունդամենտալ պետք է նայել ինչ է կատարվել։ Ալիևը հաստատում է այն ուժին, որը հայերի ցեղասպանությունն է ուզում իրականացնել, որ ինքը որպես գործիք պատրաստ է իր միսիան կատարել։ Ալիևը ուրախ չի այդ միսիան կատարել, ես մի քանի անգամ ասել եմ, նա ուրիշ բան պետք է անի։ Բայց եթե նրա գլխին կան այն ուժերը, որոնք ցեղասպանության գործիք են դարձրել Ադրբեջանը, եւ այդ հերանեկարը շարունակվում է, իսկ դրանց ես ասել եմ բազմաթիվ անձիկ կա, բայց վիզուալ, որ ասել եմ, դրանցից մեկը, Նատանյախուն, հիմա ամենաակտիվ անձերից մեկը, որ նա մեծ ավանդներ ունի այդ Ադրբեջանը վերածելու ցեղասպան գործիքի, ինչպես 15 թվականին որոշակի շատ կոնկրետ ուժեր Թուրքիան վերածեցին թուրքերին եւ քրդերին դարձնելով հայերի ցեղասպանության գործիք։ Հիմա նույնը կատարվում է Ադրբեջանում։ Եվ այս սրան օրել հահա հիհի կտրվածքով այս փախստականների հայտարությունը հենց դրանով է պայմանավորված։ Փախստականները ասում են, սպանում էին մեզ, ոչ մեկիդ վեճը չէր։ Անտեղ նստած Լիբանաններում, չգիտես Լոս Անջելոսներում, նարիջ ուտող փքված հնդկահավ, հնդուհավ առաջնորդները Սփյուռքի, որոնք ազգային գործիչներ են, մասնագիտություն դարձած փող եւ բարերարություն իրանց դրանով ման գալիս, եւ այստեղ ոչիլի հոգեբանություն վեճրած, ուրեմն քաղաքական ընտրանին Հայաստանի, ուրեմն դուք մեզ շանտեղ չդրեցիք, ասիք, որ մեզ ցրել են, ոչացել են, 600 հազարից ավել մարդու հետ այդպիսի բան են արել։ Եվ նրանց չեմ ոչնչացել միայն մի պատճառով, որտեղ նրանք դիմել են ինքնապաշտպանության։ Համաշխարհային համակարգերը սովետականից սկսած մյուսներով բրծած, ի վիճակի չեն էլ այդ բանը անել։ Այդ ժամանակվա թերթերը ողողված են հոտվածներով, սրա մասին New York Times-ից սկսած, եվրոպական թերթերով ավարտված։ Այս ամբողջը շփրտված է մի կողմ, չկա այս բանը,
որտեղ արգելված է խոսել այդ բանից, որտեղ մենք պետք է Մինսկի գործընթաց, Մադրիդյան սկզբունքներ եւ այլը, այդ բոլորը մի բանի է ուղված, արյունահեղությունը շարունակելու։ Մեր երեխաները պետք է շարունակվեն, զոհվեն ցամանում, որտեղ Սերժ Սարգսյանը ու իր շրջապատը պետք է շարունակի հանրապետությունը թալանել ու ոչնչացնել։ Այդ իրավունքն է միակ նրանց տրված։ Նրանք նույնիսկ մարեղ չեն, սառանչա չեն, ինչպես Նատանյախուն է իր շրջապատով, որոնք ամեն ինչը ոչնչացնելու համար են։ Նրանք այնքան ոչ մի բան են, որ նրանց ոչինի կարգավիճակ է տրված, ոչ մի բան չանելու, միայն ուտեն եւ գարշահոտություն տարածեն երկրով մեկ, եւ նրանք այս գարշահոտությունը ուզում են շարունակեն։ Ուսում են անփոխարեն էլի է Սերժ Սարգսյանը հենց ինքը պետք է։ Սերժ Սարգսյանը իր ողջ կենսագրության մեջ ունեցել է մի հստակ դրական որակ, որ հույսը, ասեցինք, այդ մարդը պատերազմ է անցել, գոնե որ հանկարծ Հայաստանը պատերազմական վիճակում է, որ լիդերների մեջ այսօր, իրոք ասենք թե Կարեն Կարապետյանը այդպիսի շնորհներով չի երևում, Արմեն Սարգսյանը չի երևում եւ ոչ ոք ասենք թե այդ նեղ շրջապատի չի երևում, նա գոնե պատերազմ է անցել, պատերազմի ժամանակ որոշումներ կկայացնի, այն հատկանիշները ունի, որ թույլ է տալիս պատերազմի ժամանակ երկրի ղեկը պահել, բայց նա ցույց տվեց ինչ վիճակի է հասել ապրիլյան պատերազմի ժամանակ։ Ապրիլյանից առաջ ես մի քանի անգամ ասել եմ, մենք ստացել ենք այդ զգուշացումը եւ իրեն տեղեկացրել ենք, թե այդպիսի բան կա։ Կոնկրետ չեն կար իմացել, որ ապրիլին է լինելու, բայց 8-9 ամիս առաջ մեզ Հացպանյանը ինչ-ինչ տեղերից, որը 1000 միտեղ գործում էր բան, վերել էր այդ ինֆորմացիան, որ Ադրբեջանից սպասվում է այս տիպի հարցակում, նկարագրած լրի, եւ այդ նկարագրությունին ստիպեց մեզ, որ քննարկենք ինչպես ենք արձագանքելու։ Եվ մենք տվեցինք հստակ ուղություն Սերժ Սարգսյանին եւ նա կողմակիցներին, նրանց առաջարկված էր բոլոր հարցակումները այդ օրվանից սկսած վերագրել իսլամական պետությանը։ Ոչ թե իսլամական պետությանը, որը գործում է Սիրիայի եւ Վանի տարածքում, այլ որ Ադրբեջանում 88-ից սկսված է այդ մեխանիզմ ստեղծվել է, որը հետագայում իսլամի բաների շուրջ հավաքված կոչվեց իսլամական պետություն։ Անհետ-հետ բան է, բայց բոլոր դեպքերում լավ, հասկանալի է։ Այսինքն ջարդարարների, սադիստների, մարդակերների խմբեր, որոնք սկսում են զավթել իշխանությունը որոշակի տարածքում եւ այդ տարածքը վերածում են քաոսի տարածման կետ։ Այդ բանը կատարվել է Ադրբեջանում 88-ից սկսված։ Եվ մենք ասացինք, արի այսօրվանից սկսած դու ասում ես, որ իսլամական պետության գրոհայիններն են այդ բանը անում։ Ինչ հարցակում լինում է դրանց եւ դիմիր Հայաստանի դաշնակից երկու երկրների, առնվազն Իրանին եւ ուրեմն Ռուսաստանին, որ նրանք օգնեն Ադրբեջանին, որ նա կարողանա հակատերորիստական բաներ իրականացնի։ Այդ դեպքում ապրիլյան հարցակումը վերածվում էր տերրորիզմի հարցակմանը Հայաստանի եւ Արցախի վրա բոլոր հետևանքներով։ Նա իզուրու չեղավ այդ բանը հասկանալ ու այդ բանը իրականացնել։ Ավելին, նա ամեն ինչ արեց, որ կասեցնի այս բաները։ Այսինքն լրատվամիջոցներին հրամաններ երթված, մենք երեքական գնդապետ հանում էինք ներքին գործերի ազգային անվտանգության եւ պաշտպանության համակարգի, այս բաները պատմում են եւ ասում են Հայաստանը ինչպես պատրաստվի, եւ արգելել էին հավորտել այդ բաները։ Հետագան ավելի սարսափելի էր։ Գողեր ավազակներ են գեներալները եղել, որոնք իրականացրել են այդ բանը։ Ոչ մեկը բանտարկված չի։ Փոխարեն այն հայրենասերները, ովքեր ուրեմն հայրենիքի պաշտպանությամբ են զբաղված, ինձ բացարձակապես չի ենթարկվում նրանցից, որ մեկը ինչպես է սխալվել, այն իրավիճակում, որ ստեղծել է Սերժ Սարգսյանը ու իր շրջապատը։ Երկրի ոչնչացման, երկիրը ցեղասպանության վտանգի առաջ կանգնեցման, եւ այդ պահին մեկ է սկսում են հեքիաթներ պատմել, Ժիրայ Սեֆիլյանը ընկերներով ավտոմատ է վեցնել, Շիխանյանը ընկերներով ավտոմատ է վեցնել, եւ այլը եւ այլը եւ այլը, մեզ ահա բեկելով ավտոմատ են վեցը։ Դու գերանդին վեցած ընկած ոչնչացում ես այս ժողովուրդը, ի՞նչ ավտոմատ ես խոսում։ Ինչ է լինի, ձերքերը քեզ պետք է կանգնացնեն, եւ բոլորը պետք է կանգնացնեն։ Եւ այս իրավիճակում նա ցույց տվեց հետագայում, լավ, ասենք, կատարվել է սխալներ, չէր կարողացել այդ օրերը, պատերազմի օրերը ես չէի տեսնում, որ Հայաստան ունի ղեկավար։ Հայ ժողովրդի ինքնակազմակերպման վիճակներ գործում այդ պահերին։ Եվ դա ցույց տվեց, որ մենք հսկայական ներուժ ունենք ինքնակազմակերպման, որ հայ ժողովուրդը կարող է այդ բանը անել։ Պատերազմից հետո սա ի՞նչ խայտառակություն էր։ Ուրեմն դու ոչինչ չանես երկիրը անվտանգ դարձնելու։ Դու քաղաքական բոլոր գործընթացները, այս փաստականներին ես վերելեցի, տասնյակ ուրիշ գործընթացներ կան, որ իրեն տեղեկացվել է, որ ես սրանց մի խանգարի գոնե, տեր կանգնել չեն ասել, մի խանգարի, ի վիճակի չեն, որովհետև իրենք այն վիճակում են իրենց դրել, որ հրահանգ կատարող են։ Այդ հայության ցեղասպանությունը կազմակերպող ուժը հանրապետական կուսակցությունը եւ Սերժ Սարգսյանին դացել է իր հիմնական գործիքը եւ ոչնչացնում է երկիրը եւ ոչնչացնում է հայությունը։ Իրանք ի վիճակի չեն դա հասկանալ, որովհետև ուտելով են զբաղված։ Ուղեր բան ոչինչ չկա։ Այս զայրույթը, որ ասում են, սա ուղված չի բացարձակապես իրենց։
Իրենք ոչինչի վիճակի չեն, այդ հոգեվիճակում են։ Նրանց պետք է ոչին հոգեվիճակից մենք կարողանանք ճանապարհ ապավել հետ դեպի մարդ վիճակը։ Եվ իրենք ի վիճակի չեն նույնիսկ հասկանալ, որ ապրում են այսօր այդ աշխարհում, որ 18 թվականին դա ավտոմատ լինելու է։ Աշխարհում սկսում է, այդ ես ասացի, ինչ 4-ի բան է ձևավորվում, եւ աշխարհում սկսում է աշխարհը սարանչայից մաքրելու, ոչ իլ սարանչայի այդ ավելի խեղճուկ վիճակն է, սարանչայից ազատելու, մարեխից ազատելու գործընթացը։ Այդ Գուանտանաման հեջ բան էր, բոլորը բանտարկվելու են։ Եվ նրանք ովքեր չեն ոչնչացվի տարբեր տեղերում, որտեղ իրենք ոչնչացնում են երկրներ եւ ժողովուրդներ։ Այս մարդիկ հիմա պետք է հասկանա, ուրեմն այսինքն մեր ժողովուրդը պետք է հասկանա, որ դրանցով շատ չզբաղվի, ինքը պետք է իր շինարարությամբ զբաղվի։ Իսկ նրանց երկու ճակատագրից մեկն է, եթե մենք էֆեկտիվ աշխատեցինք եւ հայկական համակարգը կարողացանք ձևավորել, նրանց սպասում է կալանք հայկական համակարգի կողմից, ունես զրկում եւ անցում ոչիլ հոգեվիճակից դեպի մարդ հոգեվիճակը, որտեղ իրենց սեփականությունը, իրենց ոտերը, ձերքերը կապած, դուք չի տալիս մենք ոչիլ վիճակից դուրս գան։ Եվ երկրորդը, եթե մենք չհաջողացրինք եւ չունեցանք մեր հայկական համակարգը, այդ բանով զբաղվելու են օտար ուժերը։ Ինչ բանտում են նրանք համարվելու, հայտնվելու, անգլիական, ամերիկյան, որտեղ Անգլիան ես հիմա ասում եմ, նա փորձում է կպնել այդ համակարգին եւ միասնական այդ 4-ի բանը տեսել է եւ Չինաստանի հետ խորքային այսպես համաձայնություններ է փորձում գալ, այսպիսի հանգամանքներ կան դրա հետ կապված։ Այսինքն 500 տարվա աշխարհում հիմա ուրեմն փորձում է իր ձեւը ձեռք բերել եւ ապագա աշխարհում չգիտեմ ինչ հաջողությամբ եւ անհաջողությամբ։ Սա մի կողմ դնենք։ Հիմա խնդիրը հետեւյալն է։ Այս ամենը ես նկարագրեցի, որ ասեմ, մենք ինչ աշխարհում ենք արվում, եւ սրանից հետեւում է մի եզրակացություն։ Այդ եզրակացությունը մեր ժողովրդինն է։ Պետք է ոչիլի գործահատությունը չթողնի, որ իր վրա տարածվի։ Այդ ընտրանիները, որ դավաճան է ու ծախել են մեր ժողովրդին։ Ես ասի քաղաքական ընտրանիները, նույնը վերաբերում է ուրեմն մտավորականությանը, զգալի մասին, հատկապես արվեստի գործիչներին։ Այդ խայտարակ վիճակը անընդհատ լափելու անցել է նրանց վրա, եւ նրանք ոչինչ չեն անում մեր ժողովրդին այդ աղետից հեռու տարնելու համար, համախմբելու եւ գործելու։ Բայց ժողովուրդը իմաստությունը ողջ, ուրեմն հայոց աշխարհի հայության, որը դարեր շարունակ եկել է, իր մեջ կրում է։ Եվ այդ իմաստությունը պետք է թույլ տա իրեն, ինչքան ավելի ակտիվ գործենք, այնքան ավելի քիչ երեխա կզոհվի սահմանում, եւ այնքան ավելի արագ այս բոլոր անհետություններից դուրս կգանք։ Հայությունը պետք է կազմակերպվի, այդ գործառույթը սկսվել է արդեն, լավագույն այսպես ներկայացուցիչները այդ ուղղությամ գործում են եւ բավականին արդյունավետ, եւ ես այսպես սիմվոլիկ այսպես օրերը հիմա որ մենք վերապրում ենք փետրվարից սկսած, վերջացրած ուրեմն նոր ցեղասպանության ուրեմն տարեդարձի օրը եւ դրանից հետո օրն է, մեզ համար կարեւորը ոչ թե մարտի 1-ն է, այլ մարտի 2-ը, մեզ համար կարեւորը ոչ թե կարեւորագույնը, իհարկե շատ կարեւոր է ապրիլի 24-ը, բայց ավելի կարեւոր է ապրիլի 25-ը, ապրելու, հաստատվելու, գործելու հնարավորությունը։ Այդպես անում են ուրեմն նրանք, ովքեր իրական ընտրանին են այսօր հայ ժողովրդի եւ գործում են, եւ ժողովուրդն էլ պետք է շատ արագ կողնորոշվի, ով արդեն իզորու է գործել իր շնորների, իր հնարավորությունների շրջանակում, կյանքի բոլոր ուղղություններով այդ գործողությունները գնում են։ Պարոն Մանչյան, ինչ վտանգներ եք Հայաստանում հիմա տեսնում այն հարցի շուրջ, որ Սերժ Սարգսյանը, նրա շրջապատը փորձում են բոլոր օրենսդրական նախաձեռնությունները, բոլոր քայլերը հարմարեցնել կոնկրետ իր համար, իր վարչապետության համար։ Փաշինյանն ասում է, դա կսրի քաղաքական իրավիճակը, թե Սերժ Սարգսյանը որոշի վարչապետ դառնա։ Ուրեմն ես ասեցի, ինչ հայտարարություն են նրանք տան, ոնց էլ իրենք մեր երկիրը ծախել կապված իրենց քաղաքականության հետ Արցախյան հարցում։ Այսինքն հիմա որ այդ երեխեքը զոհում են, ես մի տարական հարց եմ։ Իրենք համաձայնել են եւ միջև այսօր պահում են օկուպացված տարածքներ եզրույթը։ Օկուպացված տարածքներ, զինվորը այդ տարածքը պաշտպանող օկուպանտ է, այն մարդը, որ Բաքվից փախել է, եկել է Աղդամում, ոչ Սերժի հայրենիքում, ինչպես ինքը ասել է, ուզում է ապրել, նրան սպանում են, որտեղ Սերժը տվել է համաձայնություն, ասել է օկուպացված տարածք է։ Այսինքն ցեղասպանությունը, այդ ուժերը օրինականացնում են իրենց ամենօրյա գործունեությամբ։ Հիմա իրենք իրենց տերերից հանձնարարական են ստացել, ցեղասպանությունը մեր ժողովրդի իրականացնող հանձնարարական են ստացել, որ պետք է պահպանվեք, որպեսզի մենք կարողանանք այդ գործառույթը շարունակել, Հայաստանը դատարկել եւ ոչնչացնել, հայությունը ուրեմն հարմարեցնել մեր խնդիրների համար եւ այլը։ Եվ նրանք այդ գարշահոտությունը տարածեցին եւ հայության ընդհանակագործերի վրա։ Ո՞վ է Սերժ Սարգսյանը, որպեսզի հայության ամբողջականության գործի կարդարի։ 100 անգամ իրեն ասվել է. ունես քո հետ կապված մտավորականություն։
Շատ վատ է, որ այդ հոգեվիճակում են ինքնուրույն չեն կարողանում գործել, բայց բոլոր դեպքերում Տիգրան Մանսուրյանը այդպես ուրեմն հայության մեջ անկախ բաներից իր տաղանդների համար հարգված մարդ է, բայց քո հետ էլ էապես կապած։ Դու մի ասա հայության ամբողջականությունը, թող Տիգրան Մանսուրյանը ասի, որ մենք կարողանանք նրա նախաձեռնությունը պաշտպանենք։ Դուք էլ կարողանաք շատ, չէ, վեր ենք անում մենք, դո դուք ով եք։ Եվ այսօր այդ օրենքներ, բաներ, որ գրում են, այդ իրենք չեն։ Ցեղասպան համակարգը գրում է, եւ իրենք կարծում են, որ վաղը մեսօր իրանց այդ օրենքը որ ցույց տան, հարցնեն, իրենք ունենալու են պատասխան, իրանց երեխաներն են դնելու ցույց տան իրանց։ Ինչ են ասելու, ոնց են ապրելու։ Միակ ձեպը նրանց համար, ասում եմ, ունե զրկումն է եւ նրանց բանտ տեղափոխելը, որ ես չեմ ասում, որ բան անենք, վրեժ լուծենք նրանց, բայց հարցակապես իրանց պետք է օգնել վերադառնան ոչիլ վիճակից մարդ վիճակի, ինքնուրույնի վիճակի չեն։ Ի վիճակի չեն։ Եվ նորից եմ կրկնում, նրանցից խոսելը անիմաստ է։ Իսկ չի դարձնում նրանք ինչ են անում, ում են բերում, ոնց են դնում։ Արմեն Սարգսյանի հարցն էր տրված։ Արմեն Սարգսյանը ես ասացի որտեղից է եւ ով է։ Նա բրիտանական թագի ներկայացուցիչն է, նրա քաղաքականությունը իրականացնողը։ Հիմա բրիտանական թագը գնացել է խոսել է Պեկինում ընկեր Սիի հետ եւ ասել է, մենք ուզում ենք միասին նոր աշխարհ կառուցենք։ Բրիտանական թագը Իրանին ասում է ձերք չտակ։ Եվ այլը, եւ այլը, եւ այլը։ Բրիտանական թագը Ռուսաստանին ասում է, հա, ես քեզ չեմ սիրում, բայց քո հետ ինչ որ գործերի մեջ եմ ուզում մտնեմ, եւ այլը, եւ այլը։ Հիմա այսպես է, այդ երեք երկրներն էլ մեզ համար դաշնակից երկրներ են։ Եթե մեր պաշտոնը պետության պետք է ինչ-ինչ համադրման համար, մենք կարող ենք մտածել դրա վերաբերյալ։ Ասենք թե ասում են, բայց մենք պետք է խոսենք դրա վերաբերյալ Չինաստանի հետ, Իրանի հետ, Ռուսաստանի հետ։ Այդ հարցը պայմանավորվելու։ Եվ երկրորդ պահը կա։ Մենք այդ իվիճակի ենք անել, երբ որ մենք հարթակը մեր, ինչ որ մի հարթակ հայությունը տալիս է համադրման գործառույթի համար, կարևոր չի դա, ուրեմն, ասենք թե Լիբանանում ձևավորվող հիմա Բեյրության կոնֆերանսն է, թե անգամ Հայաստանի նախագահի ուրեմն ստատուս կարգավիճակ այդ հարթակը։ Մենք դա կարող ենք անել մեզ համար այսպես ընդունելի ձևով։ Միայն մի դեպքում, եթե մենք կանք, այսօր հայությունը ձևավորված, կազմակերպված որպես ուժ չկա։ Եվ այդ դեպքում հարթակից կարող է լինել վաղը այնպիսի գործողություններ, որը կտրուկ ուժեղացնի ցեղասպանության գործողությունները։ Մենք չգիտենք այդ հարթակից ինչ բանակցություններ են գնալու, ինչ է պայմանավորվում եւ այլը։ Այդ ոչ մի բանը, այդ որ կոչվում է հանրապետական կուսակցություն, սեսակցություն եւ այլը, նրանք այդ հարթակի հանդեպ որևէ ինչ իշխանություն, ինչ բան, ինչ են գրում իրենց չեղած օրենքներում, բան դա ոչ մի կապ չունի։ Բացարձակապես, այդտեղ լինելու է հիմնական համաշխարհային գործընթացի ինչ որ մի էական հատված, որը հանձնարարված է, որ մարդիկ իրականացնեն, եւ սա կարող է լինել, ուրեմն, մեր հույսը մենակ այն պետք է լիներ, որ քանի որ այդ բարեկամ պետությունները երևի թե ուրեմն աշխատեն, որ մեզ այդ բան չպատահի, մեզ այդ բան չպատահի։ Բայց դա անընդունելի ձև է, որտեղ նախ վերջ իրենք էլ շատ բաներով զբաղված են իրենցով, եւ սպառնալիքները իրանց հանդեպ ոչ պակաս է, քան մեր հանդեպ։ Եվ այդ իմաստով առաջի պարտավորությունը մեր համար կազմակերպելու մեզ վրա է, մեր ժողովրդի եւ մեր իրական ընտրանու։ Այսօր ամեն մեկը Սփյուռքում թե Հայաստանում, ով կազմակերպում է հայության ամբողջական գործողությունը, այդ մարդը ընտրանի է։ Իսկ նրանք, ովքեր այդ պաշտոններ, բաներ կպցրած, անկախ նայես օպերայի թատրոնում է, թե հարաբերական նախագահական կամ վարչապետական շենքերում, նրանք ոչ մի բան են, նրանք Հայաստանը ոչնչացնելու համակարգի, այն էլ նորից եմ ասում, գոնե այդ մարեղ սարանչա վիճակում լինեն, որտեղ սարանչան գոնե զինվոր է, հարցակում սաղ լափում է, բայց հարցակվող բան է, այդ ոչինչ, ոչ մի բան է։ Այս հոգեվիճակում են գտնվում։